յուրաքանչյուր ավտոմեքենա, որը ներմուծվում է Հայաստանի Հանրապետություն, պետք է կանոնակարգի, տեխնիկական կանոնակարգի համաձայն անցնի սերտիֆիկացում, անհատական, SBK-ից է կոչվում։ Ով պետք է դա անի, պետությունը թե մասնավորը եւ ինչու Հայաստանում չի արվում։ Այնուամենայնիվ այդ սերտիֆիկատը գումար արժի եւ մեքենան թանկացնելու է։ Մեքենաները կթանկանան, իսկ Հայաստանում ընտանիքներից շատերում այսօր կան մեքենաներ եւ դա կարող է բունտի, այո, կարող է բունտի պատճառ լինել սոցիալական։ Մենք միշտ հիշում ենք մեր ֆինանսական շահը, որ էժան լինի մեքենան, բայց երբեք չենք փորձում մանրակրկիտ տարանջատել եւ հասկանալ, թե որն է մեր անվտանգային շահը։ Հիմա սպառողն ասում է թողեք իմ ռիսկը ես գնահատեմ, ինչու եք դա փորձում պետականացնել։ Չկա մեքենա էլեկտրական, որը 8-ից 10 տարի այս պայմանությամբ շահագործվել է, որովհետեւ մարդիկ հասկանան ինչ է տեղի ունենում 8-10 տարի հետո այդ մեքենայի մարտկոցի հետ։ Իսկ մտավախություն չունեք, որ նույնիսկ գործելու պարագայում դա կարող է ֆիկտիվ բնույթ կրել, ինչպես օրինակ տեղ զննում է արվում։ Ողջույն, այսօրվա մեր հյուրը ավտոարտադրողների պաշտոնական ներկայացուցիչների ասոցիացիայի նախագահ Արտյոմ Պետրոսյանն է։ Վերջին շրջանում ավտոներկրողները, ընկերությունները շատ են բողոքում, որ շուկան կանոնակարգված չի եւ յուրաքանչյուր ոք կարող է ներկրել ավտոմեքենա անսարք վիճակում։ Մենք փորձենք բացել այս թեման, հասկանալ որն է այս խնդրի ռիսկերը եւ սպառողների համար ինչ ռիսկեր է պարունակում այն։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հյուր գալ եւ այս թեմայով կիսվել։ Ես կփորձեմ սպառողի տեսանկյունից հակադարձել ձեզ եւ հասկանալ, թե ինչ են պահանջում պաշտոնական ավտոներկրողները եւ արդյունքում սպառողը դրանից կշահի, թե կտուժի։ Եկեք փորձենք կարճ ձևակերպել, ինչն է խնդիրը հիմա։ Նախ ես եմ շնորհակալ հրավերքի համար եւ այս հնարավորության համար խոսելու մեզ բոլորիս իրականում ուսող խնդրի շուրջ։ Կուզենայի նախ ասել, որ իրականում դաշտում գոյություն ունի նման մի միտում, որ տարանջատվում են սպառողների շահերը եւ ներկրողների շահերը, մասնավորապես պաշտոնական ներկայացուցիչների շահերը եւ դա նաեւ գալիս է այս ներկայիս կվոտայի կարգավորումներից, որտեղ կվոտան էլեկտրական ավտոմեքենաների օրինակ հստակ տարանջատված է պաշտոնական ներկայացուցիչների միջև եւ այլ բոլոր տեսակի տնտեսվարողների, այլ թվում ֆիզիկական անձանց, դրա մասին միգուցե հետո առիթ կունենանք այսօր էլ խոսելու եւ այդ ինչ որտեղ արհեստական հակադրությունը երկու այս խմբերի ստեղծում է իրավիճակ, որտեղ այն ազդակները եւ այն ազդանշանները, որոնք փորձում ենք մենք հասցնել եւ հասարակությանը եւ կարգավորող եւ վերահսկող մարմիններին պետական շատ հաճախ կամ ճիշտ չեն ընկալվում կամ ուղղակի կորում են այս աղմուկի մեջ եւ տեղ մենք կորցնում ենք մեր ֆոկուսը խնդրի վրա։ Իսկ խնդիրը որն է։ Առաջին հերթին նաեւ մենք շատ տարիներ շարունակ բարձրաձայնում ենք այդ հարցը, որ ավտոմեքենաները լինելով բարձր վտանգ ներկայացնող ապրանք, այնուամենայնիվ եւ պատահական չէ, որ այդ ապրանքը հազվադեպ ապրանքներից է, որը պետական գրանցման ենթակա է, այսինքն դուք չկա ուղղակի ձեր հետ հենց հենց մի տեղից ավտոմեքենա բերել եւ շահագործել առանց որոշակի պետական գործընթացներից անցնելով եւ պետական գրանցումը եւ հաշվառումը մեքենաներին հենց այդ խնդիրն է առաջին հերթին լուծում, որտեղ վտանգավոր ապրանք է եւ դա հաշվառվում է, բացի որ թանկ է, առաջին հերթին վտանգը տեխնիկական նրա առանձնահատկությունները։ Եվ երկրորդը գոյություն ունեն կարգավորումներ, որին Հայաստանը պարտավոր է ըստ էության հետևել, որպես տվյալ պահին ԵԱՏՄ երկիր եւ ԵԱՏՄ-ում գործող կանոնակարգերը, այդ թվում մեքենաների համար գործող համավոր տրանսպորտային միջոցների համար, այսպես ասեմ, գործող 018 կանոնակարգը հստակ պահանջներ է սահմանում այն ավտոմեքենաների համար, որոնք պետքա դրել են շրջանառության մեջ։ ԵԱՏՄ որևէ երկրում լինի Հայաստանը, Ռուսաստանը կամ մնացած մյուս երկրները։ Եվ Հայաստանը լինելով ԵԱՏՄ անդամ, ըստ էության պետք է հետևի այդ բաներին, կանոնակարգի պահանջներին։ Մեքենաները պետք է լինեն սերտիֆիկացված, այո, միջև շրջանառության մեջ դրվել է։ Մեքենան պետք է ունենա երկու տեսակի սերտիֆիկատներից մեկը արտադրողի
տրվող սերտիֆիկատն է, երբ որ մեքենան սերտիֆիկացվում է ամբողջ իր նոր մոդելը ընդհանրապես արտադրվել եւ այդ մոդելը սերտիֆիկացումը տվյալ տարածաշրջանի համար տեղել պետք է հստակ ասեն, որ մոդելները չկա գոյություն չունի չսերտիֆիկացված ավտոմեքենա աշխարհում։ Ուղղակի սերտիֆիկատները դուրս են գնում տարածաշրջանների համար։ Ամերիկայի համար, ասենք, հյուսիսային մի սերտիֆիկատ է, եւ պահանջները տեխնիկական այդ մեքենաների հանդեպ մի ձև են Չինաստանում մեկն է, ԵԱՏՄ-ում մեկն է, Եվրոպական միությունում մեկն է, իրանք շատ նման են, բայց կան առանձնահատկություններ։ Իսկ եթե դա արտադրողի սերտիֆիկատը չի, դա կոչվում է անվավոր տրանսպորտային միջոցի անվտանգության սերտիֆիկատ, որը մեկ մեքենայի համար կարող է դուրս գրվել, ոչ թե կարող է պետք է դուրս գրվել, եւ նոր միայն դրվի շրջանառության մեջ, այսինքն լիցենզավորված կառույցը, լաբորատորիան ստուգում է մեքենան, համապատասխանում է SSS անվտանգային չափորոշիչներին, տալիս է այդ սերտիֆիկատը եւ միայն այդ սերտիֆիկատի հիման վրա պետական մարմինները, մասնավորապես ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանումները հաշվառում են մեքենան։ Դա աշխատում է այս ձև ԵԱՏՄ բոլոր երկրներում, ըստ էության բացի Հայաստանից։ Եթե ընկերությունն է տալիս, օրինակ Nissan-ը ներմուծում, ընկերությունը տալիս է, պետք է անմիջապես ընկերությունից գնես, որպեսզի ընկերությունը տա այդ սերտիֆիկատը։ Նայեք, եթե մեքենան գնում է պաշտոնական ներկայացուցիչի կողմից, պաշտոնական ներկայացուցիչը ավտոմատ ստանում է այդ սերտիֆիկատները։ Այսինքն Հայաստանում գտնվող պաշտոնական Այո, բոլոր ցանկացած Հայաստանում աշխարհի գործարարում է լինել, եթե արտադրողը տալիս է մոդել, ինչ որ մի բանի, ներկայացուցիչ, դիլերի, շկամը որ այդ մեքենան, այդ մոդելը սերտիֆիկացված է այդ տարածաշրջանի համար։ Մենք ունենք հիմա խնդիրներ, որ այս Ռուսաստանի 22 թվականի պատերազմից հետո շատ օրինակ եվրոպական արտադրողներ դուրս գալով Ռուսաստանից եւ խզելով իրենց կապը Ռուսաստանի հետ, ըստ էության մեզ հայկական դիլերներին եւ ոչ միայն հայկական, ԵԱՏՄ մյուս երկրների դիլերներին կանգնեցրեցին մի փաստի առջեւ, որ այդ սերտիֆիկատները գոյություն չունեն, որովհետեւ Ռուսաստանում էր սերտիֆիկացվում ավտոմեքենաները ԵԱՏՄ-ի համար, իսկ ԵԱՏՄ-ի ցանկացած երկրում դուրս գրվող սերտիֆիկատ ուժի մեջ է ցանկացած երկրում, Հայաստանում դուրս գրվողներ, այո, բոլոր երկրների համար ուժի մեջ է։ Հիմա Ռուսաստանից դուրս եկան, սերտիֆիկատները այլևս գոյություն չունեն։ Ես ստացվում է, որ պայմանական գերմանական բրենդերի ներկայացուցիչները այլևս հնարավորություն չունեն մեքենան գործարանից բերել եւ ծախել, որովհետեւ գործարանը ինքը չի տալիս, ասում է իմ մեքենան սերտիֆիկացված չի ձեր տարածաշրջանի համար, ես իրավունք չունեմ ձեզ տալ այդ մեքենան։ 1-2 տարի տևեց, մինչև մենք եւ մեր էկոնոմիկայի նախարարության գործընկերների հետ կարողացանք ինչ որ ԵԱՏՄ-ի նաեւ հանձնաժողովների հետ համապատասխան բանակցությունների շնորհիվ պետական շատ բարձր մակարդակով հասնել նրան, որ Հայաստանում որոշակի, այսպես ասած, բացառություններ ներդրվեցին, ազգային ընթացակարգ գնահատման ներդրվեց, որով արդեն հնարավորություն եղավ այդ բրենդերի ավտոմեքենաները բերել Հայաստան, պաշտոնապես բերել, ընդ որում ոչ պաշտոնապես, որտեղ ոչ պաշտոնապես sense դրանց գալիս էին։ Ասածս սերտիֆիկացման խնդիր հիմա պաշտոնական ներկայացուցիչները, ինչպես հասկացա, չունեն։ Մեծ մասամբ չունեն, այո։ Իսկ երբ որ բերում են անհատները, իրենց դեպքում այս հարցը լուծվում է, թե չէ։ Իրենց դեպքում լուծվում է, պետք է լուծվի ասածս կարգով, այսինքն յուրաքանչյուր ավտոմեքենա, որը ներմուծվում է Հայաստանի Հանրապետություն, պետք է կանոնակարգի, տեխնիկական կանոնակարգի համաձայն անցնի սերտիֆիկացում, անհատական, ՍԲԿՏ-ը կոչվում, Свидетельство безопасности колесного транспортного средства, մեկ անգամ է դուրս գրվում մեկ մեքենայի համար, եւ այդ սերտիֆիկատը ուժի մեջ է կրկին ԵԱՏՄ բոլոր երկրների տարածքում։ Այսինքն վերավաճառքների դեպքում էլ։ Հա, ինքը արդեն սերտիֆիկացիա ավտոմեքենան մի անգամ է հանվում, առաջին անգամ մեքենան շրջանառության մեջ դնելուց, ամեն անգամ վերավաճառելուց, օրինակ դուք բերել եք, հանել եք, հետո ինձ վաճառում եք մեքենան, ես այլևս կարիք չունեմ, դուք եք կարիք չունեք։ Նույնիսկ եթե ես բերել եմ օգտագործված մեքենա։ Կապ չունի ինչ մեքենա եք բերել, այո։ Ով պետք է դա անի, պետությունը թե մասնավորը եւ ինչու Հայաստանում չի արվում։ Սկզբունքորեն չկա սա սահմանափակում ով պետք է անի, դա պետական կառույց լինի, կարող լիցենզավորված կառույց լինի եւ փորձը ցույց է տալու, որ բոլոր երկրներում են դա լիցենզավորված ինչ որ լաբորատորիաներ են, որոնք անում են։ Հայաստանում էլ ունենք մենք այդ լաբորատորիաները, բայց նախ այս ծավալի ավտոմեքենաների պարագայում նրանց քանակը քիչ է եւ այդ ինչու չեն արվում նաեւ դա է, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք մեր համապատասխան կառույցների հետ, օրինակ ՊԵԿ-ի գործընկերների հետ, շատ անկեղծ մեզ ասում են, որ այն ծավալների մեքենաները, որոնք ներմուծվում են Հայաստան, պարզապես եթե յուրաքանչյուր մեքենան միջև մաքսային ձևակերպումները անցնի կամ միջև գնա հասնի հաշվառման գրանցման բաժին,
էլ ավելի մեծ հերթեր, էլ ավելի մեծ անհասկանալի կուտակումներ կլինեն մաքսային սահմաններում, չեն կարող, օրինակ չգիտեմ, օրական 500 մեքենա յուրաքանչյուր բանում, հա, մաքսային կետում, եթե անցնի այդ գործընթացը, մոտավորապես մի քանի ժամ տևող գործընթաց է, սերտիֆիկացման այդ բանը։ Պատկերացրեք, այդ 500 մեքենան մի քանի ժամ օրական դա կդառնա ընդամենը 50 մեքենա եւ շատ խնդիրներ կլինի։ Պատճառներից մեկը դա է։ Երկրորդ պատճառը ենթադրում եմ նա է, որ այնուամենայնիվ այդ սերտիֆիկատը գումար արժի եւ մեքենան թանկացնելու է եւ բնականաբար ոնց որ նաեւ չգիտեմ սոցիալական էլեմենտ ասեմ, ինչ ասեմ, դիտարկումա որպես Չեք կարծում որ պետությունը չի ուզում դա ներդնել, որովհետեւ մեքենաները կթանկանան, իսկ Հայաստանում ընտանիքներից շատերում այսօր կան մեքենաներ եւ դա կարող է բունտի, այո, կարող է բունտի պատճառ լինել սոցիալական։ Այսինքն չեն ուզում կարծում եմ որ դա է վատամարդ լինել եւ վարկանիշի անկում ունենալ։ Կարող է դա լինել։ Կարծում եմ որ պատճառներից մեկը դա է եւ նաեւ չվերահսկելը այս բաների, հա, պահանջների նաեւ հենց դա պատճառներից մեկը կարող է լինել, ինչը ինչ որտեղ քաղաքական, հա, տեսանկյունից միգուցե կարելի է հասկանալ կամ գոնե քննարկել, ինչքանով է դա ռացիոնալ մոտեցում, բայց մյուս կողմից էլ ինչպես նշեցիք, յուրաքանչյուր ընտանիքում կա մեքենա, ես ավելին յուրաքանչյուր ընտանիքում գրեթե կա մեկից ավելի մեքենա եւ դա նշանակում է, որ ի վերջո այդ պայմանական 200-300 հազար դրամը երկու մեքենայի մեջ բաժանելով, այդ ընտանիքը այնուամենայնիվ կարող է իրեն այդ մեքենաները թույլ տալ, միգուցե կարելի է դիտարկել տարբերակներ, որոնք թույլ կտան սպառողներին, հա, նաեւ իրենց դրամական, հա, ֆինանսական շահերը չգերադասել իրենց անվտանգային շահերից, որովհետև ավտոմեքենաները իրոք մենք չգիտենք ինչ վիճակով են ներմուծում։ Եթե նոր մեքենաները մի կողմ դնենք, ենթադրենք, հա, իրանք նոր են եւ սկզբունքորեն խնդիրներ ունենալու հավանականություն իհարկե կա, բայց շատ ավելի քիչ է, քան այն մեքենաները, որոնք վթարված են գալիս։ Եվ այդտեղ իրոք շատ կարևոր է, որպեսզի մեքենան իրոք գնահատվի անվտանգային տեսանկյունից, որովհետև դա ոչ միայն վարորդի անձնական, հա, անվտանգության հարցն է, այլ նաև մեր հասարակության։ Եթե մենք ինչ որտեղ անհատի ֆինանսական կարճաժամկետ շահերը գերադասում ենք մեր ընդհանուր անվտանգային շահերին, այդտեղ մենք խնդիր ենք տեսնում, որտեղ անվտանգային շահերը դա նույն ձևի սպառողի շահերից մեկն է, մեր ընդհանուր հասարակության շահերից մեկն է, բայց մենք միշտ հիշում ենք մեր ֆինանսական շահը, որ էժան լինի մեքենան, բայց երբեք չենք փորձում մանրակրկիտ տարանջատել եւ հասկանալ, թե որն է մեր անվտանգային շահը։ Արդյոք մենք ունենք խնդիր անվտանգության, իսկ մենք ունենք անվտանգություն ասելով կոնկրետ ինչ է նկատի ունեք, այսինքն մեքենաները անսարք լինեն, վթարներ, կա ապացույցներ, որ այսօր չսերտիֆիկացման պատճառով են դրանք լինում։ Գուցե դա չի պատճառը, օրինակ, գուցե ճանապարհների վատ կահավորումն է, երբ վարում ես, հասնում ես ճանապարհի վերջում, պարզվում է փակ փողոց է, չգիտեմ, հաստատ Երևանի կահավորումը լավագույնը չի վարորդի համար։ Միանշանակ եւ ցավոք սրտի գոյություն չունի մեկ գործոն, որը մենք կարող ենք առանձնացնել եւ ասել, որ օրինակ մեր անվտանգության, ճանապարհային անվտանգության հիմնական խնդիրներից մեկը հենց սա է։ Բայց եթե տարանջատենք խնդիրները անվտանգության եւ մենք գիտենք, որ տարեկան չգիտեմ, մոտ 400 հոգի մարդ է մահանում մեր ճանապարհներին, հա, եւ վթարներից եւ մի քանի հազար մարդ էլ ստանում է բավական ծանր վնասվածքներ։ Իսկ այդ վնասվածքները նաև նրա համար են, որ շատ համակարգեր մեքենայում կարող չաշխատեն ուղղակի, որտեղ մեքենան վթարված ներմուծվել է, մենք չգիտենք այդ համակարգը աշխատում է թե չի աշխատում, մեքենան չի ստուգել եւ ինչ-որ վթարային իրավիճակում, որտեղ այդ համակարգը ի սկզբանե նախատեսված էր, որ մեզ պետքա փրկի, չի փրկում, մենք չգիտենք դա։ Բայց մենք ունենք միջազգային գոնե վերլուծություն, որ այդ սերտիֆիկացումը մեղմել է իրավիճակը վթարների։ Մինչև սերտիֆիկացումը առաջին քայլն է իհարկե, եթե մենք շատ խորանանք, հիմա մենք կհասնենք մեր տեղզնման կայաններին, որտեղ տեղզնումը իրականում չի իրականացում, ֆիկտիվ է, իսկ դա այդ սերտիֆիկատի առկայությունը, ոնց որ հիմա նայեք, մեզ նոր մեքենան ասում են առաջի 3 տարին, թե քանի տարին կարող եք տեղզնում չանցնել, որովհետև բանա, չէ, մենք վստահում ենք, հա, նոր մեքենա է, գործարանային, այսինքն մենք վստահ ենք, որ անվտանգ է։ Այդ սերտիֆիկատը ըստ էության Նաև դրա մասին է, եթե սերտիֆիկատը կա, նշանակում է մեքենան տեղզննում ինչ-որ մի ձևի անցել է եւ այլևս կարող է նոր մեքենայի նման մի քանի տարի տեղզնման կարիք չունենա եւ օրինակ սա քայլերից մեկն է, որ կարելի է կիրառել եւ մարդկանց որպես այդպիսին
առաջարկել, օքեյ, ուզում եք տեղզնում մի քանի տարի չանցնեք, եկեք ձեր սերտիֆիկացումը ի սկզբանե անցեք, մենք օրենքների հետ էլ համահունչ կլինենք, աղբ եւ ջարդած մեքենա չենք թողնի Հայաստան, բայց փոխարենը դուք էլ կունենաք այն արտոնությունը, որը ունեն նոր մեքենա գնող մեր սպառողները, ինչու ոչ։ Այսինքն միշտ այդ շահերը կարելի է տարանջատել բաղադրիչների եւ ցույց տալ, որ այս ձևի կարողացել շահը արտահայտվի անպայման չի։ Ի սկզբանե արտահայտվի մի փոքր գումարով կամ թեկուզ մեծ, բայց հետո ունենանք խնդիր։ Բայց եթե սպառողների տեսանկյունից ենք նայում, գուցե սպառողը ինքը իր ռիսկը գնահատելով, ոչ թե գնահատելով, այլ հասկանալով այդ ռիսկի մեծությունը նույնիսկ, միևնույն է որոշում է բերել ավելի էժան մեքենա եւ այդ ռիսկը գնահատում է ինքը, այսինքն ինքը գիտի, եթե ավելի թանկ տա եւ պաշտոնական դիլերից օրինակ բերի մեքենան, կարող են էլեկտրոմոբիլների օրինակով ասել, եթե կարող է ինքը բերել ոչ պաշտոնական դիլերից օրինակ $20,000, պաշտոնական դիլերից բերում է $23,000-$24,000, այսինքն այնտեղ բավականին մեծ տարբերություն կա։ Հիմա սպառողն ասում է թողեք իմ ռիսկը ես գնահատեմ, ինչու եք դա փորձում պետականացնել։ Ըստ էության այո, բայց մենք ցանկացած հարցում կարող ենք նմանատիպ բան անել եւ պետության դերը այդ բaragայում որն է։ Ցանկացած ոլորտում սպառողը կարող ասի, դե թողեք ես անեմ, իսկ պետությունը կարգավորող իր որոշակի ֆունկցիաներն այնուամենայնիվ ունի, հա, դրած է կարմիր լույս, դե մարդներ կան ասեն, դե ինչ է կարմիր լույս դրել խաչմերուկ, մենա տենում եմ, մեքենա չկա կքշեմ, օրինակ, բայց մենք ենթարկում ենք կարմիր լույսին։ Դա նույն դրամաբանության մեջ փաստար կա, որ որոշումներ կայացնողները, այո, եթե մենք ֆիքսում ենք գումարային տարբերությունը 3-ից 4,000-ը, շատ պաշտոնական ներկայացություն, ասում են, ես տալիս եմ գործարանային երաշխիք մեքենային։ Այդ 3-ից 4,000 ըստեյության, որ դուք ավել եք վճարում, դուք վճարում եք նրա համար, որ ավելորդ մոտակա 5 տարին գլխացավանք չունենաք այդ մեքենայի հետ։ Բերեք, եւ եթե երաշխիքային դեպք կա, ես կլուծեմ։ Դա մեկ։ Ճիշտ է, շատ հաճախ մեկը մեր ինչ որ երբեմն շատ տեղին բողոքում են, որ նույնիսկ պաշտոնական ներկայացուցիչները չեն կարողանում արագ լուծել խնդիրը։ Լուծում են ի վերջո, բայց մենք սպասում ենք, որ եթե ես հենց մտա ավտոսրահ, ենթադրենք, այդ ավտոսրահում բոլորը հենց այդ իմ մեքենայի կապված խնդրի հետ ամեն ինչ կա ու հենց այդ բարիվարքյանին կարող է լուծվի, բայց խնդիրը կարող է տարբեր լինել։ Իմ փորձից ասելով, քանի որ մեքենաները նոր են, հենց էլեկտրականներին եթե անդրադառնանք, շատ խնդիրներ են լինում, որ նույնիսկ արտադրողը առաջին անգամ այդ խնդրին բախվում։ Այսինքն դու խնդիր ունես եւ բարձրաձայնում ես գործարանում ու գործարանը գնում է սկսում է մտածել այդ խնդիրը ոնց լուծել, որովհետեւ երբևէ չի բախվել նմանատիպ խնդրի։ Դա այն 100 տարվա բրենդերը չեն, որոնք ունեն հստակ պատմություն եւ փչանալու եւ վերանորոգվելու, երբ որ կա պրոցեդուրաներ գրված, այլ չասած որ էլեկտրոմոբիլների 99%-ը չինական է, իսկ չինական ավտոարտադրողները բացին այս որ այդքան հին չեն, իրանք չունեն էլ այդ պրոցեդուրաները, իրանք շուկայում այդ պահանջարկը չկա, այդ պահանջարկը ավտոշուկայի այդ ձևա չափը ավտոշուկայի ձևավորվել է Եվրոպայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ շատ ավելի բարձր մակարդակի պահանջներ կան անվտանգությանը, սպառողների շահերին եւ այդ ամեն ինչին չինականի դեպքում դա չկա եւ եթե դուք գալիս եք չինական ավտոարտադրողի պաշտոնական ներկայացուցիչ, շատ հաճախ կարող է այդ process-ը ավելի երկար տևի, քան մենք ակնկալում ենք։ Դրա այլընտրանքներն է, որ մեկը մեկ ինքներս, որ հայկական տարբերակով եղունգ ունի գլուխդ, ունես գլուխդ քորի տարբերակով, ընկնում ենք ստեղնդեղից այդ նույն պայեստամասերը գտնում ենք, հաճախ թանկ, հաճախ օգտագործած, ինչ որ անհասկանալի կերպով խնդիրը մեկը լուծվում է, բայց դա էլի արվում է մեր ժամանակի, մեր նյարդերի, մեր մնացած ամեն ինչի հաշվին։ Դա իրոք հաշվարկա է, որ յուրաքանչյուր ինքը իր համար կարող է որոշել, բայց այնուամենայնիվ դերն է նա, որ պետությունը պետք է այդ անվտանգային գործառույթը թեկուզ հաշվի առնելով որոշակի գործառույթներ իրականացնի եւ այդ գործառույթները եւ առաջնային եւ երկրորդական շուկայի համար միանշանակ իհարկե։ Իսկ եթե աճուրդներից գնում են մեքենաներ, խոսքը էլեկտրոմոբիլների մասին չէ, նույնիսկ աճուրդներից գնելու դեպքում ըստ էս պետք է անցնի սերտիֆիկացիա։ Դա ըստ ինձ չի, դա ըստ տեխնիկական կանոնակարգի է։ Այո, իհարկե չի իրականացվում։ Էլ եմ ասում, պատճառներ կարող են տարբեր լինել եւ ընդունելի լինել ինչ որ մի տեսանկյունից, բայց կարող է մի 4 այլ տեսանկյունից ընդունելի չլինեն։ Եվ այստեղ կարևորը թե մենք ինչ ենք ի վերջո ինչին ենք առաջնահերթություն տալիս ենք առաջնահերթություն կարճաժամկետ մարդու կրպանին, դե տալիս ենք երկարաժամկետ մեր
ընդհանուր անվտանգությանը, որովհետև այո, մեքենան մեր ընդհանուր անվտանգային համակարգի մասն է։ Մենք ունենք խնդիրներ եւ անհասկանալի որակի ավտոմեքենաների, որոնք գալիս են ձեր ասած վթարվածները, եւ ունենք նոր պարկ, լիովին նոր մեր ավտոպարկը շատ խառի ճաղանճ վիճակում է, որովհետեւ եթե առաջ հիմնականում միջինով մենք կարողանում էինք sense հստակ հասկանալ մեքենայի process-ը, ծերացման, որ թվի մեքենա է գալիս, նոր մեքենան այսքան տարի է շահագործվում, առաջի գնորդի մոտ, հետո գնում է երկրորդ գնորդի մոտ, հետո երրորդի, հետո դուրս է գալիս շահագործումից։ Հիմա սա խառնվել է իրար, եւ դա իրականում շատ անհասկանալի իրավիճակ է ստեղծում սպառողի տեսանկյունից էլի վերջը, որտեղ նոր էլեկտրական ավտոմեքենա գնորդը հիմա ըստ էության երկրորդական շուկա ավտոմեքենաների չկա էլեկտրական, որովհետեւ էլեկտրական ավտոմեքենաների գները իջնում են անընդհատ, եւ եթե դուք այսօր գնել եք մեքենա, չգիտեմ, $25,000, ուզում է պաշտոնականից, ուզում է ոչ պաշտոնականից, հա, նույն մեքենան 2 տարի հետո նույն թվի արտադրության դուք ինքներդ կամ ինչ որ մեկը որ ուզում է գնի, կգնա նորը, էլի 24 թվի կլինի, բայց քշաշ չի, Չինաստանից կբերի։ Եվ կլինի էլ ավելի էժան, քան դուք ստեղ երկրորդական շուկայում ուզում եք վաճառեք։ Նաև դա դա մեկ այլ խնդիր է, այսինքն այս մասով երբ որ դուք ինքներդ եք բերում։ Բայց երկրորդական շուկայում օրինակ հակառակն է, չէ՞, ոչ էլեկտրական մեքենա, ներքինարման շարժիչների դեպքում կարծես թե միտումը դեպի թանկացումն է գնում մեքենաների, էլեկտրոմոբիլներն հակառակն է։ Ի սկզբանե, այո, որտեղ ի սկզբանե մեքենաները թանկանում են, բայց ներքինարման շարժիչով ավտոմեքենաների համար երկրորդական շուկա գոյություն ունի։ Մարդիկ հասկանում են իրանց ծախսերը, իրանց սպասելիքները, էլեկտրական ավտոմեքենան դեռ նոր ապրանք է շուկայում իրականում։ Շատ լավ է միգուցե նաև տարօրինակ է, որ շատ արագ մեր մոտ այդ մշակույթը էլեկտրական ավտոմեքենաների զարգացավ, բայց մյուս կողմից ինչն է հիմնական կտորը էլեկտրական ավտոմեքենայի մարտկոցը։ Այսինքն մարդիկ ասում են, դե ոնց է երաշխիքը, պայմանական նույնիսկ նոր ավտոմեքենայի պաշտոնական ներկայացուցիչի մոտ դա 5 տարի օրինակ մեքենայի համար է, վազքի ընթացային մասեր եւ 8-ից 10 տարի մարտկոցի համար։ Չկա մեքենա էլեկտրական, որը 8-ից 10 տարի այս պայմանությամբ շահագործվել է, որովհետեւ մարդիկ հասկանան ինչ է տեղի ունենում 8-10 տարի հետո այդ մեքենայի մարտկոցի հետ եւ արդյոք այդ մեքենան դառնում է ընդհանրապես անպիտան շահագործման համար, թե այնուհետև կարելի է մի 10 տարի էլ շահագործել։ Ենթադրաբար կարելի է, բայց մենք չգիտենք, գոյություն չունեն դեռևս։ Եվ նաև այդ պատճառով չի ձևավորվում երկրորդական շուկա էլեկտրական մեքենաների։ Երկրորդ խնդիրը, այո, շատ կտրուկ անկումը գների, եթե նույնիսկ Հայաստանում նայեք, մենք գները 2022-ից 26 թվականը 4-5 տարվա կտրվածքով նույն դասի ավտոմեքենայի համար գները մոտապես մի 20-25% իջել են։ Եվ դա ոչ միայն այս կվոտայի, այս արտոնությունների հետևանքն է, այլ նաև փաստացի հետևանքն է նրա, որ մեքենաների գները իջել են։ Եվ Չինաստանում առաջին հերթին, որտեղ մեր հիմնական աղբյուրը էլեկտրական մեքենաների Չինաստանն է, եթե նոր մեքենաների մասին ենք խոսում, եթե օգտագործած Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, ընդդեղից գալիս են խփած Տեսլաները, ըստ էության, կամ Chevrolet Volt-երը, որոնք էլ ավելի խնդրահարույց են, որտեղ իրանք ըստ էության տենց ամբողջական անհասկանալի ինչ որ սխեմայով աշխատող մեքենաներ են։ Սերտիֆիկացման հետ կապված, ասացիք, որ եթե ԵԱՏՄ երկրում ԵԱՏՄ-ի տարածքում մեկ երկրում լինում է, դա արդեն մյուս երկրների վրա կարող է տարածվել։ Հիմա չկա որևէ երկիր, Բելարուս, Ղազախստան, Қырғызստան, որ այնտեղ լինի այդ սերտիֆիկացման հնարավորությունը եւ Հայաստանից եւս մեքենաներ կարողանան այնտեղ սերտիֆիկացվել։ Նայեք, սկզբունքորեն Հայաստանում էլ կա այդ սերտիֆիկացման հնարավորությունը։ Խնդիրը հնարավորությունը չի, խնդիրը կարծում եմ սպառողի դաշտում արժեքն է, որովհետև դա հենց սեփականատիրոջ պարտավորությունն է վճարել այդ սերտիֆիկատի համար։ Եթե դուք անհատ որպես ներմուծել եք այդ ավտոմեքենան ձեր անունով, աճուրդից կլինի, այլ դիլերից գնաց կլնեք, թե չէ։ Հենց որ դա խնդիրը առաջին հերթին վճարն է եւ պահանջը, այսինքն եթե պետությունը այդ պահանջը դնի եւ հետեւի, ենթադրաբար բոլոր մեքենաները ինչ որ քանակով կթանկանան, բայց մեքենան այն ապրանքը չի, որի պահանջարկը $800 կամ $600 թանկանալու պարագայում կտրուկ կնվազի։ Այսինքն եթե դուք մեքենա եք ուզում եւ պատրաստ եք $8,000 մեքենա գնել, դրանք աճուրդից բերել, ենթադրում եմ 8600-ով էլ, 8700-ով էլ, 8800-ով էլ կգնեք, եթե դա որպես պահանջ է պետության համար կողմից դրած մեքենայի անվտանգության համար, այլ այստեղ
կարծում եմ պետք է ավելի ծանրակշիռ եւ ավելի բազմակողմանի նայել խնդրին։ Մենք քննարկում ենք այս հարցը մեր պետական մարմինների հետ, նշի որ այս խնդիրը չի ծագում եւ բոլորն էլ մենք շատ հաճախ նաեւ լսում ենք մեր այլ գործընկերներից ԵԱՏՄ-ի, որ Հայաստանը այնուամենայնիվ ինչ որ հարցերում աչք է փակում կանոնակարգի վրա մեր եւ մենք փորձում ենք բացատրել, որ այո, կան դրա օբյեկտիվ պատճառները, կան սուբյեկտիվ պատճառները եւ միշտ որոշակի ճակերտավոր առևտուր է գնում ԵԱՏՄ-ի շրջանակում, թե ով ինչի դիմաց ինչա պատրաստ զիջել եւ պայմանական Հայաստանին զիջված է ենթադրում եմ ինչ-ինչ պատճառներով այդ հնարավորությունը աչք փակել որոշակի պահանջների վրա կանոնակարգի։ Իսկ մտավախություն չունեք, որ նույնիսկ գործելու պարագայում դա կարող է ֆիկտիվ բնույթ կրել, ինչպես օրինակ տեղ զննում է արվում։ Ուղղակի տրվի, այսինքն ստացվում մարդը, որը տակել եւ գնել է թեկուզ էժան ավտոմեքենա, որովհետեւ իրեն այդպես է ձեռնտու, այդ ավտոմեքենան թանկանում է, բայց իրական նպատակը, որ դա լինի անվտանգ, չի լինի անվտանգ։ Վերահսկողությունը ինչպես եք պատկերացնում։ Ցավոք սրտի ունենք եւ դա շատ կարեւոր հարց եք տալիս, որովհետեւ ի վերջո վերահսկողության հետ կապված հարց ցակեց իդեպ նույն էլեկտրական մեքենաների հետ էս ձիաուժերի հետ կապված, երբ այդ պահանջը դրվեց, մարդիկ բողոքում են, որ ձիաուժերը բարձր են գրանցում մեքենաները հաշվառման ժամանակ եւ շատ բարձր գույքահար կա լինում։ Իսկ դա գալիս է նրանից եւ առաջին հերթին պատճառներից մեկը դա է, որ մեքենան սերտիֆիկացված չէր եւ մեր այսպես ասած հաշվառող մարմինները առաջնորդվում էին մարքեթինգային տվյալներով, իսկ մարքեթինգային տվյալները դա բնական է ամենաճոխացրած, ամենաառավելագույն բոլոր ցուցանիշները, որոնք մեքենան կարող է զարգացնել, մարքեթինգային տվյալների մեջ ներառվում են եւ եթե մեքենան ունակ է 1 րոպե զարգացնել, չգիտեմ, 800 ձիաուժ հզորություն 800 ձիաուժը նշվում է, բայց փաստացի մեքենայի ձիաուժը չեն հաշվարկում, հզորությունը պիկայինով չեն հաշվարկում, հաշվարկում են այդ կես ժամվա նորմալ աշխատանքային ցիկլում, որը առնվազն 2-ից 2.5 անգամ ավելի ցածր է քան պիկային հզորությունը։ Իսկ որpիսի այդ տվյալները մենք ունենանք, այդ տվյալները նշվում են հենց սերտիֆիկատների մեջ, արտադրողը այդ տվյալները նշում է սերտիֆիկատի մեջ։ Եվ եթե մեքենան գնվում էր պաշտոնական ներկայացուցիչի սրահից, այն մեքենաները, որոնք ունեն սերտիֆիկատ, այդ սերտիֆիկատը տրվում էր հաճախորդին կամ բանի կողմից ներկայացվում էր քննչաբանի այդ գնացման մարմին հաշվառման եւ արդեն հաշվառումը եւ գրանցումը մեքենայի արվում էր այդ սերտիֆիկատի մեջ գրված իրական հզորության թվով եւ ստացվում էր մի իրավիճակ, որը ըստ էության նաեւ խթանում էր պաշտոնական ներկայացուցիչներից ավտոմեքենա գնելու կամ գոնե սերտիֆիկացված ավտոմեքենա գնելու գործընթացը, որ սերտիֆիկացված մեքենայի ձիաուժերը ավելի մոտ էին իրականում եւ ըստ էության մարդիկ ավելի քիչ գույքահարկ էին վճարում։ Ստացվեց մի իրավիճակ, որ սկսեցին լաբորատորիան էլ բուսնել, որոնք այդ սերտիֆիկացումը անում էին եւ ձեր ասած խնդիրը նաեւ ի հայտ եկա, որ շատ հաճախ այդ սերտիֆիկատները դուրս էին գրվում առանց մեքենան զննելու, առանց իրական փորձի, փորձարկման մեքենայի եւ կրկին ստիպված եղան այս նոր կարգավորումները մտցնել, հա, այդ գործակցով որոշակի հզորությունից արդեն 1.5 գործակից, այլ որ 2, ինչ-որ sense ավելի խուճուճ եւ ինչ որտեղ նաեւ շփոթեցնող հաշվարկ, որ այդ խնդիրը ինչ որտեղ լուծվի, որտեղ բոլորը հասկանում են, որ այո, մեքենան չունի 800 ձիաուժ հզորություն, ռեալ հզորությունը շատ ավելի ցածր է։ Բայց խնդիրն այն է, որ եթե սերտիֆիկատը լիներ այն գլխից եւ ձեր ասած հստակ ստուգվեր, ոչ թե ձևական տրվեր, հա, այդ սերտիֆիկատը եւ հստակ այդ հզորության ունակ պիկային ստուգվեր, լիքը խնդիրներ, ավելորդ որոշում, ավելորդ, չգիտեմ, օրենք ընդունելու կարիք չէր լինի, շատ ավելի པարզ կլիներ process-ը։ Հիմա նույնիսկ այդ հաշվառման մարմինները մեկը ինչ որ խնդիրներ անընդհատ առաջանում են, այս թուղթը բերեք, այն թուղթը բերեք, այս սերտիֆիկատը բա որտեղից ու նույն բանն է, էլի չկա միասնական մոտեցում, որ այս թղթերը պետք են մեքենա հաշվառման կանգնեցնելու համար։ Նա ինչ որ անում է Ռուսաստանում ցանկացած մեքենա, որ Հայաստանից գնում է, Ռուսաստան կլինի, Ղազախստան կլինի, այլ երկրի, հա, Բելարուսի ընդհանրապես չնայած այնտեղ հիմնականում չի գնում, միջև հաշվառում անցնել, այդ սերտիֆիկատը հանվում է։ Էլի հարց կարող է լինի, որքանով է դա իրական ստուգում անցնում, որքանով է ոչ, դա այս պարագայում արդեն այդ երկրի խնդիրն է։ Բայց ցանկացած պարագայում կան մեխանիզմներ,
որոնք թույլ են տալիս, որ սպառողը ինքը պահանջատեր լինի նույն բանից, ասել վերահսկման մեխանիզմը որն է, որ հենց հենց մեխանիզմով թող չգրեն։ Ես եմ մեխանիզմը, եթե ես գնում եմ առաջին հերթին իմ համար եմ դա անում, որ ես վստահ լինեմ, որ իմ մեքենան անվտանգ է, կամ վստահ լինեմ, որ այդ անտերձիա ուժը, որը պետքա ես հետո գնամ գույքը արկ վճարեմ դրա հիման վրա ճիշտ է հաշվարկված, ես ինքս պահանջատեր պետքա լինեմ, որ նորմալ արվի։ Իսկ եթե տեղզննումը նորմալ արվում է, դա նույնպես երաշխիք է, որ ավտոմեքենան կարգին վիճակում է։ Եթե դա չարվի ֆիկտիվ եւ իսկապես նորմալ տեղզննում արվի, դա կարող է հարցը լուծել եւ սերտիֆիկացման հարց այլևս գոնե ձեր ասոցիացիայում օրինակ չառաջանա։ Նայեք, տեղզննումը դա երկրորդ փուլն է, այսինքն ոնց որ առաջին փուլը մեքենաների դա շահագործման մեջ դնելն է, շրջանառության մեջ դնելն է, դա առաջին գրանցումն է Հայաստանի Հանրապետության տարածքում հաշվառումը։ Այդ հաշվառման համար մեքենան պետք է ունենա սերտիֆիկատ։ Դրանից հետո իհարկե, եթե մեքենան գնում է նորմալ տեղզննում անցնում, դա անվտանգության չափով դա տեղզնումը հենց դրա համար են մտցրել են, որ պետությունը եւ մենք որպես սպառողներ եւ քաղաքացիներ վստահ լինենք, որ մենք անվտանգ մեքենա ենք շահագործում։ Մենք կարող ենք ինքներս չիմանանք ինչ խնդիրներ ունի մեր մեքենան, հա, բայց տեղզնումը հենց դրա համար է։ Այո, բայց դա երկրորդ փուլն է, ոչ թե առաջինը։ Բայց չէ՞ որ եթե տեղզննում չկա, մեքենան միևնույն է չես կարող շահագործել, այսինքն եթե մտավ Հայաստան, պետք է շահագործելուց գրանցումից հետո, չգիտեմ, ընթացակարգը ոնց է, գոնե կարճ ժամանակահատվածում տեղզնումն անցնի։ Դե տարեթվով է բանորացա, եթե նորա մեքենան միջև 3 տարեկան է, կարող ես, չգիտեմ, չանել, 3-ից 10 տարեկան մեքենաները 2 տարին մեկ անեն, 10 տարեկանից ավելի բարձր տարիք ունեցողներն ամեն տարի։ Այսինքն եթե մեքենան դուք ներմուծել եք ու նա միջև 3 տարեկան է, բայց վթարված եկել է, դուք մեկը չեք անում այդ տեղզննում։ Պարոն Պետրոսյան, տեսեք, քաղաքացիները, որոնք բերում են մեքենաներ իրենց ուժերով, աճուրդներով, հարևանի միջոցով կամ գիտեն մարդ կա, որը բերում է իրեն միջնորդավճար են տալիս, իրենք գրանցված չեն, հարկային դաշտում չկան, այսինքն որևէ տեղ չեն երևում, բայց այդ քաղաքացիները այնուամենայնիվ մեքենայի համար ավելի քիչ են վճարում, քան ձեզանից, զանց ասելով նկատի ունեն պաշտոնական դիլերներից կներմուծեին։ Հիմա երբ որ դուք այս հարցը բարձրաձայնում եք, իրենք կարող են ձեզ մեղադրել, որ դուք ցանկանում եք, որ իրենք ավելի թանկ մեքենաներ բերեն, որպեսզի ձեր վաճառքների վրա դա չազդի։ Լսել եք նման տեսակետ հակադարձություններ։ Իհարկե, միանշանակ, բայց կարծում եմ դա ճիշտ մոտեցում չի։ Խնդիրը նա չի, որ մենք ուզում ենք, որ ինչ-որ մեկը թանկ մեքենա բերի։ Եվ խնդիրը նա է, այո, որ պաշտոնական ներկայացուցիչը կամ ոչ պաշտոնական ներկայացուցիչը նաև ինքն էլ ուզում բերի եւ վաճառի ավտոմեքենան։ Այստեղ ոնց որ կա բիզնես շահ, կա հասարակական շահ, կա եւ անհատի շահ։ Այդ բոլոր շահերի բախման չասեմ, միացման կետում է լուծումը այս մեր բոլոր խնդիրների, որոնք մենք առաջարկում ենք։ Հիմա խնդիրն է, որ ինչ որ տեղ այդ խնդրի լուծումը բիզնեսի դաշտում է, ինչ որ տեղ կարգավորող մարմինների դաշտում է, այնտեղ որոնք այն մարմինները, որոնք հասարակական շահին պետք է այսպես ասած առաջնահերթություն տան եւ փորձեն այդ դաշտում անեն։ Իհարկե, այդ բաները լսում ենք։ Բիզնեսն է իր շահերն է պաշտպանում, եւ այդտեղ մենք կարող ենք հազարում մի փաստակ բերել, որ բիզնեսը հարկեր է վճարում, բիզնեսը աշխատատեղեր է ստեղծում, բիզնեսը պատասխանատու է իր վաճառած ավտոմեքենայի համար, հա, եւ դա էլ է բխում սպառողների շահերից, որովհետեւ մենք դիտարկում ենք հիմա մի իրավիճակ, որ ես կամ դուք կամ որևէ մեկը իր անձնական կարիքների համար է ներմուծել մեքենան, բայց մեծ մասը ներմուծող մեքենաների իր անձնական կարիքներով չի պայմանավորված։ Բերվում են վերավաճառքի համար։ Ահա, էլեկտրոմոբիլների դեպքում, քանի որ ասացիք հիմա շատ են ներմուծում, եկեք այդ օրինակով նայենք, քվոտան որքան է էլեկտրոմոբիլների, որ կարելի է ներմուծել եւ ազատված են մաքսատուրքից, կարծեմ, եւ դրանից որքանն են բերել պաշտոնական դիլերները, որքանը անհատները ունեք նման տեղեկություններ դուք։ 26 թվականի համար քվոտան 15000 ավտոմեքենա է սահմանված, որոնցից 12000-ը, այսպես ասած, հասանալի է բոլորին, բոլոր ցանկացողներին, իսկ 3000-ը առանձնացված է պաշտոնական ներկայացուցիչների համար։ Ճիշտ ասած, մենք ԱԱԳ-ին երկար նաև պայքարել ենք այդ տարանջատման համար եւ նաև կարող եմ բացատրել ինչու է դա կարեւոր այդ տարանջատումը պաշտոնական ներկայացուցիչի, բայց թվերին անդրադառնանք հետո նաև եթե
կարիքը տեսնենք դրան։ Այս պայմանությամբ հունիս ամսվա, վերջին տվյալներն են 15000 ավտոմեքենայից մոտավորապես 4700 մեքենա է մնացել կվոտայից, այսինքն 10000-ից ավելը արդեն սպառվել է կվոտայից եւ այդ 4000-ից մոտ 1700 մեքենան է մոտավորապես բաժին հասնում մնացել պաշտոնական ներկայացուցիչների կվոտայից։ Սա նշանակում է, որ 1300-ը բերել են։ Մի փոքր ավել միգուցե հստակ տենց կոնկրետ կլոր թվերը միգուցե շատ բանը չեն փոխում, այնտեղ մի քանի տասնյակ ավտոմեքենայի տարբերություն կարող է լինել, բայց կարգը որպեսզի պատկերացնենք, պաշտոնական ներկայացուցիչների կվոտան մոտավորապես կիսով չափ մի փոքր ավելին է միգուցե սպառվել, եւ սա նշանակում է, որ մոտավորապես տենց հավասարաչափ ամիսը 250, 300, 200 մեքենա տենց կտրվածքով բոլոր պաշտոնական ներկայացուցիչները միասին բերում են, իսկ այն ազատ կվոտայի կտորը շատ արագ սպառնում է եւ մեր հաշվարկներով երևի օգոստոսից հետո այլևս ազատ կվոտա չի լինելու, այսպես ասած, մնացած բոլորի համար բացի պաշտոնական ներկայացուցիչներից։ Հիմա եթե անդրադառնանք ինչու է կարևոր այդ տարանջատումը պաշտոնական ներկայացուցիչի եւ ոչ պաշտոնականի, այսպես ասած, պաշտոնական ներկայացուցիչները աշխատում են արտադրական ցիկլերով։ Պաշտոնական ներկայացուցիչը 90% դեպքերում ունի պատրաստի ավտոմեքենա, որ գնա միանգամից գնի եւ բերի հասցնի Հայաստան։ Յուրաքանչյուր ավտոմեքենա նախորոք դրվում է պատվեր արտադրության մեջ, իսկ դա 2 ամիս կամ 3 ամիս, ինչ որ դեպքերում 4 ամիս նախորոք է։ Իսկ եթե մենք հիմա հունիս-հուլիս ամիսներին ենք, մեր արտադրությունը հիմա որի մեջ մենք կարող ենք մեքենա պատվիրել որպես պաշտոնական ներկայացուցիչ, դա սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներն են։ Մեքենան սեպտեմբերին, հոկտեմբերին արտադրվում է, մի 2 ամիսը տևում է, մինչև մեքենան գալիս է հասնում է Հայաստան։ Այն պարագայում, որ դուք, ես, Պողոսը, Պետրոսը, ցանկացած մեկ այլ տնտեսվարող իրավաբանական անձորը չի անցնում այդ ցիկլով եւ գնում է ուղղակի պատրաստի ավտոմեքենա։ Նույն Չինաստանից միլիոնավոր ավտոմեքենաներ ազատ կանգնած են էժան։ Միանգամից գումարը տալիս է, ամենաուշը մի ամսվա մեջ այդ մեքենան Հայաստանում։ Եվ սա ի սկզբանե անարդար եւ ոչ հավասար պայմաններ է ստեղծում։ Իսկ եթե կա կվոտա, իմ process-ը մի մեքենա բերելու համար որպես պաշտոնական ներկայացուցիչ առնվազն 4-ից 6 ամիս է մի մեքենա բերելու, իսկ ցանկացած ուրիշ մեկինը մի ամիս է։ Եվ սա ստացվում է, որ միջև ես 4-6 ամիս գնամ այդ պրոցեդուրայով անցնեմ, իմ կվոտան կվերջանա։ Բայց սպառողին ինչու պիտի հետաքրքրի դուք քանի ամիս եք բերում, ձեր գործերը լավ են, վատ են, սպառողը ընտրում է իր համար կարճ։ Սպառողի խնդիրը չի, պետության խնդիրն է, մենք բիզնես ենք, մենք հարկ ենք վճարում։ Մենք աշխատատեղ ենք ստեղծում։ Իսկ պաշտոնական ներկայացուցիչ վաճառքները հիմա ինչ վիճակում են, եթե համեմատենք նախորդ տարվա հետ, դրան նախորդող տարվա։ Ընդհանուր առմամբ վատ չեն, վաճառքի տեսանկյունից մենք խնդիր պաշտոնական ներկայացուցիչների տեսանկյունից որպես այդպեսին չկա եւ այդտեղ իրոք բաց մրցակցային իրար մեջ նաեւ իհարկե մրցակցություն է գնում, բայց խոսքը մեր խաղի կանոնների մասին է եւ մենք ուրախ ենք, որ եւ նաեւ ինչ որտեղ ընդունում ենք, որ սպառողի տեսանկյունից եթե նայես տարբերություն չկա, բայց էլի մեր սպառողի տեսանկյունից խնդիրը գալիս է այն մեր նախորդ քննարկած հարցերի մեջ, անվտանգային պատասխանատվության եւ մնացած այլ հարցերում։ Այս մասում, այս պայմանությամբ ոնց որ ակնկալում ենք, որ չգիտենք մյուս տարի կվոտա կլինի թե չէ, շատ խնդրահարույց է, որովհետեւ դա ԵԱՏՄ-ում որոշող հարց է, մենք դեռևս պատկերացում չունենք, թե մեր ԵԱՏՄ-ի հետ հարաբերությունները ինչ ձևաչափով կընթանան եւ միջև տարվա վերջ ուր կհասնեն։ Ցանկացած պարագայում այս պայմանությամբ գոնե մենք մեր ասոցիացիայի անդամներ, մենք ասելով որպես կառույց ունենք ասոցիացիայի անդամներ, պաշտոնական ներկայացուցիչ եւ իրենք ելնում են այն տեսանկյունից, որ կարող է եւ կվոտա չլինի։ Եվ դա նշանակում է, որ ըստ դրա նաեւ պլանավորվում է արտադրությունը, պլանը տարեկան վաճառքների եւ մնացած ամեն ինչը։ Բայց մեքենաները եթե կվոտա չունի, բնականաբար կթանկանան։ Եվ դա էլի նույն ձևի բոլորին է վերաբերելու ոնց վերջնական գնորդին, հա, եւ պաշտոնական ներկայացուցիչին եւ ոչ պաշտոնականին, եւ այն մարդուն, որ իր համար է բերում, եւ այն մարդկանց հարյուրավոր, որոնք բերում են վաճառքի համար ավտոմեքենաները։ Պետք է արդեն մաքսատուրք վճարեն։ Հա, ենթադրում ենք։
Պարոն Պետրոսյան, իսկ ձեր ասոցիացիայում հիմա լավ ասոցիացիայի մակարդակով չարցնենք, գուցե ունենաք տեղեկություններ ընդհանուր Հայաստանում, քանի ավտոարտադրող ընկերություն ունի ներկայացուցչություն եւ մենք տեսնում ենք բազմաթիվ ավտոարտադրողներ, ֆիրմաների ավտոմեքենաներ, որոնք Հայաստանում չունեն ներկայացուցչություն, այսինքն մարդիկ այսպես թե այնպես պետք է օգտվեն ոչ պաշտոնական ներկայացուցիչներից։ Այդ հարցը ինչպես եք պատկերացնում։ Օրինակ BYD-ները ունեն պաշտոնական ներկայացուցիչ։ BYD-ն այս պայդերությամբ չունի եւ շատ բայց երկար տարիներ։ Երևանում շատ տարածված է։ Այո։ Հայաստանում ընդհանրապես։ Այո, ով է պատասխանատու այդ ավտոմեքենայի համար։ Եթե այդ ավտոմեքենայի հետ ինչ որ բան է պատահում, մարդիկ ընկած Telegram-ի խմբում մեկը մեկին հարցեր տալով, մեկը մեկից ճիշտ կամ սխալ խորհուրդներ ստանալով, ինչ որ մի ձևի փորձում է այդ խնդիրը լուծել։ Ես ավելի շատ հարցնում էի քվոտայի շրջանակում, այսինքն եթե կան բազմաթիվ ավտոարտադրող ընկերությունների արտադրանք մեքենաներ, որոնք Հայաստանում չունեն ներկայացուցչություն, գուցե այդպես ավելի ճիշտ է, որ իրենց ավելի մեծ քվոտա տրվի, ավելի մեծ քանակի, որ բացարձակ խնդիր չկա, տենց էլ կա 15000-ից 12000-ը բաց է։ Բացարձակ մենք քանակի մասին այս պայդերությամբ չենք էլ խոսում, մենք քանակը միշտ ամեն տարի քննարկում ենք էկոնոմիկայի նախարարության հետ, շատ բաց, շատ անկեղծ, փոխադարձ եւ վստահության իրականում մթնոլորտում, որովհետեւ շատ բաց մեզ հարցում են դուք ինչքան մեքենա եք պատրաստ բերել, հա, որպես պաշտոնական ներկայացուցիչ, եւ մենք հավաքում ենք տվյալները գոնե մեր ասոցիացիայի շրջանակում, որտեղ կան պաշտոնական ներկայացուցիչներ։ Քվոտայի քանակով Բացարձակ, քվոտայի քանակը ստեղ այդքան էական չի, եւ ելեմ ասում քվոտայի հետ կապված մենք ընդհանրապես խնդիր չունենք, որովհետեւ այդ բաժանումը դա քայլ է, որ պաշտոնական ներկայացուցիչները ունենան իրենց ինստիտուցիոնալ բանը դերը ավտոշուկայում, եւ մենք դա գնահատում ենք եւ բնականաբար բացարձակ քվոտայի տեսանկյունից խնդիր չունենք։ Խնդիրը այնուամենայնիվ պատասխանատվության դաշտում է, որովհետեւ լավ մի կողմ թողնենք շահերը, դուք երևի տեղյակ եք կամ չգիտեմ ծանոթ եք տասնյակ քրեական գործերի խարդախության հետ կապված։ Երբ որ մարդկանցից բաները գործեր, երբ փողը վերցրել են իրանց անունով մեքենա բերելու համար, հա, այդ պատրվակով եւ կորել են։ Բանկերն են այլևս դրա մեջ արդեն ներառված, այսինքն նույնիսկ ապառիկ հնարավոր է մեքենա ձեռք բերել ինչ որ մի ճակերտավոր տնտեսվարողից եւ այդ ճակերտավոր տնտեսվարողը բացարձակ պատասխանատվություն չի կրում այդ ոչ հաճախորդի հանդեպ, ոչ իր գործընկեր, չգիտեմ, բանկի հանդեպ եւ տասնյակներով քրեական գործեր կան։ Վերասացը հիմնականում այդ դաշտում է, որ այնուամենայնիվ ոլորտը թողնել ինքնաբուխ, ինքնակարգավորման այս մեխանիզմում առավելություններ կան իհարկե ցանկացած բանի մեջ, երբ որ մենք թողնում ենք ազատ, այսպես ասած, ինչ որ վիճակի կան առավելություններ, բայց մենք միշտ պետքա ոնց որ երկու նժարի վրա դնենք մեր առավելությունները եւ պոտենցիալ հեռանկարային վտանգները եւ հնարավոր ռիսկերը եւ այսպիսի խարդախության դեպքերի տեսանկյունից եւ երկարաժամկետ որոշակի տեխնիկական ռիսկերից, որովհետեւ հաջորդ խնդիրը գալու է մեքենաների ուտիլիզացիայի հետ կապված հարցը։ Ոնց է լինելու հիմա, չգիտեմ, 20 տարվա Opel-ը միտեղ դաշտերում գցած է։ Պատկերացնում եք մեծ թույն իր մեջ պարունակող ակումուլյատորներով մեքենաները միտեղ դաշտերում գցած լինեն։ Ո՞վ է դա առանձին թեմա է, փորձենք առանձին նաև դրան անդրադառնալ, կարծում եմ շատ լայն թեմա է եւ ոչ միայն Հայաստանին է վերաբերում, այլև առնվազն մեր հարևան երկրներին, ՄԻԱՏՄ-ում եւ այլն։ Եվ փորձենք վերջին հարցով ամփոփենք շուկայի միտումները։ Մաքսային ծառայության տվյալներով նախորդ տարի 50,000 հատ ավտոմեքենա ենք բերել, ներմուծել Հայաստան, այդ թվում էլեկտրոմոբիլները եւ եթե փորձենք համեմատել 24 թվականին բերվել էր 32,000, այսինքն այնտեղ գրեթե 55-60%-ով աճ ունենք։ Երբ շուկան դիտարկում եք այս միտումները 26 թվականին էլ է շարունակվում եւ այդքան ավտոմեքենաները ինչ են արվում, որովհետև եթե արտահանումն ենք նայում, արտահանումը հիմա մեծ չի։ Բացարձակ չկա։ Բացարձակ համեմատական ասելով, հա, Հայաստանից ավտոմեքենայի արտահանում չկա եւ եթե նույնիսկ կա, դա ըստ էության արտահանում չի, որովհետև այդ բaragam Հայաստանը ուղղակի տարանցիկ կետ է։ Հա, տարանցիկ կետ է։ Չկա մեքենա, որը Հայաստանում շահագործվել է, պայմանական երկար ժամանակ, գոնե 3-ից 5 տարի հետո արտահանվել է, ոնց որ մեր ասած հիշատակած աճուրդից ձեռք բերվող մեքենաներ, որոնք ինչ որ մի կետի երկրում շահագործվել հետո եկել են Հայաստան։
Խնդիրը իրականում շատ բարդ է եւ մեր բարձրացած նաեւ սերտիֆիկացման հարցը կարող է դա լուծել։ Նայեք կվոտայի շրջանակում առաջին անգամ այս տարի դրեցին տարիքային սահմանափակում, այսինքն եթե նախորդ տարի 24-ին, 25-ին, 23-ին չկար այդ տարիքային սահմանափակումը եւ բերում էին ցանկացած տարիքի ցանկացած վիճակի ավտոմեքենա, այս տարի մի քայլ առաջ արվեց կարգավորումներում, ինչը էլի էկոնոմիկայի նախարարության հետ եւ կառավարության այլ ստորաբաժանումների եւ կառույցների հետ մեր քննարկման արդյունքն էր նաև, որ եկեք գոնե սահմանափակենք բանը տարիքային տեսանկյունից, որովհետև բերում են 15 տարվա խփած մեքենաներ, կվոտայի տակ անցկացնում են, իհարկե։ Հիմա 23։ Հիմա 3 տարի, հա, 23 թվականից, այսինքն 24, 25, 26 թվականի ավտոմեքենաների համար է կվոտան գործում։ Մյուս խնդիրը կա, որ մեկը տեխնիկական պահանջը չկա, բերում են խփած, ջարդած 25 թվականի օրինակ Tesla, ենթադրենք, կամ, չգիտեմ, Porsche, թանկ մեքենաների մասին ենք հիմա խոսում, բայց ցանկացած պարագայում այդ խնդիրը մեկը կա։ Հիմա եթե նույն կվոտայի խոսակցություններ լինեն, մենք կգնանք եւ կառավարության հետ կփորձենք նաեւ հասկանալ, թե ոնց կարելի է նաեւ տեխնիկական որոշակի չափորոշիչ սահմանել, որ այդ խոտանված ավտոմեքենաները ըստ էության չգան։ Իսկ ընդհանուր քանակի տեսանկյունից այո մենք բոլորս էլ անզեն աչքով տեսնում ենք, որ մեքենաների թիվը շատանում է, մենակ Երևանում դա շատ ակնհայտ խնդիր է, բայց արդեն ոչ միայն Երևանում։ Ցանկացած խոշոր մարզ կենտրոնում, որտեղ կան ինչ որ տնտեսական շարժ կա եւ մարդիկ ունեն հնարավորություն ավտոմեքենա ձեռք բերելու։ Երևանամերձ քաղաքներ։ Երևանամերձ քաղաքներից գալիս գնում են Երևան, դա էլ ավելի մի հատ այլ խնդիր է, հա, երևի շարժունակության խնդիրման մասին է, որը մեկ այլ կտրվածքով կարող դիտարկել, բայց բոլոր խոշոր առնվազն քաղաքներում Գյումրի կլինի, Վանաձոր կլինի, Կապան կլինի, այն քաղաքներում, որտեղ կա բնակչություն, կա տնտեսական աճ, կա որոշակի ակտիվություն, հա, այնտեղ մեքենաների թիվը շատանում է եւ բոլորը արդեն բողոքում են այդ բանից, հա, փաստից, որ մեքենաները ոնց որ ավելի կարևոր են դառնում, քան մարդիկ։ Եվ նորից մենք գալիս ենք մի խնդրի, որտեղ պետք է հստակ հասկանանք, լավ, մենք ինչ մեքենաներ ենք թողնում, որ մտնեն Հայաստան։ Ի վերջո այդ մեքենաները մեր երեխաներից են տեղը զբաղեցնում, հա, այգի է ձեր գրասենյակի դիմաց։ Քանի երեխա է այդ այգում խաղում եւ քանի մեքենա է այդտեղ օրերով եւ ժամերով կայանած։ Ու դա լուծելի խնդիր է, եթե թողնես ինքնահոսի եւ թողնես ինքնակարգավորման ինչ որ մի պահի, ինչ որ մի մակարդակով, կա համայնքային մակարդակով, ոնց որ այն օրինակ Երևանի քաղաքապետարանն է ինչ որ քայլեր ձեռնարկում, միջգերատեսչական հանձնաժողով է ստեղծվել, որին անձամբ ես էլ եմ մասնակցել այդ հանդիպումներին, քննարկումներին, խցանումների հաղթահարման այդ խնդրի հետ կապված, բայց խցանումը ինքնըստինքյան խնդիր չի, խցանումը ինչ որ մի բանի նաև հետևանք է, իսկ հետևանքը նաև մեր այս հիշատակված ոչ կարգավորված ներմուծումների։ Մեր խնդիրը նաև շատ կարևոր է, ուզում եմ շեշտել, նա չի, որ բացի պաշտոնական ներկայացուցիչից ոչ մեկ ավտոմեքենա չբերի, բացարձակ խնդիր չկա, եւ բոլոր երկրներում ոչ մի երկրում նման կարգավորում չկա։ Նույնիսկ գերմանացին, եթե ուզենա, կարող է գնա Ճապոնիայից կամ Չինաստանից ավտոմեքենա առնի, բերի, ուղղակի գցում բռնումա, որ երևի իրան տենց ձեռ չի տալիս, տարբեր տեսանկյունից, նաև այն պատճառով, որ որոշակի խանգարող մեր տեսանկյունից, բայց իր համար նաև օգնող կարգավորող բաներ կան, մեխանիզմներ կան գործող։ Հիմա այս տեսանկյունից եթե նայենք, մենք կարծում ենք, մենք պատրաստ ենք շատ բաց, շատ լայն հասարակական քննարկման, որտեղ հասկանալ, որ խնդիրը մեկը հասարակական հնչեղություն ունի մեզ ամեն օր բոլորիս, բոլոր 3 միլիոն մարդկանց, ովքեր ապրում են այսօրվա դրությամբ Հայաստանում, առնչվող խնդիր է։ Եթե անձամբ մեքենա չենք վարում, ինչ որ մի ձևի խցանումներում տաքսու մեջ ենք անընդհատ մնում, հասարակական տրանսպորտից ենք բողոքում, հասարակական տրանսպորտի առանձնացված գծերը Երևանում ինչ որ միտեղ լուծում են խնդիրը, ինչ որ միտեղ չեն լուծում, հազարու մի խնդիր կա, եւ այս ավտոշուկայի կարգավորման խնդիրը մեր ընդհանուր շարժունակության կարգավորման խնդրի մի մաս է։ Եթե մենք ուզում ենք լուծել, չգիտեմ, խցանումների խնդիրը, մենք կարող ենք սկսել այս մի կետից, որտեղ միգուցե շատ ավելի հեշտ է լուծում գտնել, քան մեկ այլ խնդրում։ Այսինքն մեր գլխավոր, այսպես ասած, ազդակը կամ հաղորդագրությունը, որը մենք անընդհատ փորձում ենք ինչ-որ մի ձևի հասնել եւ այնուամենայնիվ հասնում ենք եւ պետական մարմիններին եւ հասարակությանը, որ եկեք նստենք քննարկենք, հասկանանք, որտեվ
կան շահեր, կա բիզնես շահ, կա պետական շահ, կա հասարակական շահ, կա անհատի շահ։ Եվ խնդրի լուծումը այդ բոլոր շահերի այդ հավասարակշռության կենտրոնում է, եւ անպայման չի, որ իրանք բոլորը իրար հակասեն։ Մենք ուզում ենք կամեն, բայց իրականում, եթե մենք ուզում ենք ունենալ հստակ ինստիտուցիոնալ դաշտ, ավտոշուկա, շարժունակություն, երթևեկություն, չգիտեմ, հազար ու մի բաներ, բայց պետք է գտնել այդ բոլոր շահերի հավասարակշռության կետը, եւ դա բախման կետ չի իրականում, դա հենց հավասարակշռության կետ է, որտեղ մենք բոլորս հասկանում ենք, որ այս կետով մենք այո, կորցնում ենք ճակերտավոր, ենթադրենք, մեքենան $1000 ավելի թանկ է մեր, բայց մենք ունենք SSS առավելությունները։ Մեր, չգիտեմ, մարժան որպես պաշտոնական ներկայացուցիչ մի քիչ ցածր է, բայց փոխարենը մենք ունենք SSS առավելությունները։ Եվ դա ուղղակի քննարկումների բաց, միգուցե երկար, ոչ թե միգուցե այլ հաստատ երկար քննարկումների, բայց ի վերջո որոշումներ կայացնելու եւ որոշումներին հետևելու կարիք ունենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, մեր հյուրը Արտյոմ Պետրոսյանն էր, մենք զրուցում էինք ավտոներկրումների շուկայի վերաբերյալ։ Եթե ունեք կարծիքներ, կողմեք պարոն Պետրոսյանի ասածներին կամ հակառակը դեմ եք պետական կարգավորումներին, նոր կարգավորումներ մտցնելուն, պարոն Պետրոսյանն ասաց, որ բաց է քննարկումների համար, կարող եք ձեր կարծիքը գրել այս տեսանյութի մեկնաբանություններ բաժնում, մենք կփոխանցենք պարոն Պետրոսյանին, ինչպես նաև միացեք մեր YouTube-յան ալիքին մեր հետագա զրույցներն ու տեսանյութերը բաց չթողնելու համար։ Եթե հավանում եք մեր աշխատանքը, կարող եք միանալ նաև մեր Patreon համակարգին, որի հղումը կտեսնեք այս տեսանյութի մեկնաբանություն դաշտում։